Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի մագիստրատուրայի ուսանող ինժեներ մեխանիկ Համլետի Սունցը Երևանյան գրախանութների սիրված հաճախորդ է։ Դժվար է գտնել մի գրախանութ, որտեղից նա դատարկ ձեռքով դուրս կգա, իսկ տանը գրքերի անկյուն է ստեղծել։ Առաջին գիրքը նվեր եմ ստացել իմ ամենամոտ ընկերոջից, դա եղել է թքած ունենալու Նուրբ Արվեստը Մարկ Մենսոնի, ինքը դե անձնական աճ ժանրի գիրք էր, որ ժանրը, որը ես այդքան էլ չէի սիրում։ Ընդհանուր գրքերը սկսվեց Իրանից, դրանից հետո արդեն շարունակեցի օտարգիր մատենաշարով Ալքիմիկոսներ առաջինը Վերոնիկան որոշում է մեռնել Պաուլո Կոելյոյի գրքերն էին։ Ես աշխատում եմ այդքան շատ գիրք չնվիրել, որովհետև ես չգիտեմ դիմացինը արդյոք այդքան տարված է գրքերով, ինչքան ես, այսինքն երբ ես ընտրում եմ գիրքը որպես նվեր, ես միանգամից կարամ ընտրեմ ինչ Իրան նվիրել, բայց արդյոք ինքը այդքան ոգևորություն ունի գրքի վերաբերյալ, թե որ 2020 թվականի մարտին, երբ երկրում սահմանվեց կարանտին, հենց այդ ժամանակ էլ Համլետը գրանցվեց TikTok սոցիալական ցանցում։ Այդ հարթակում նա իր հետևորդների հետ կիսվեց գրքերի քննարկումներով։ Սկսենք կարդալ նոր գիրք։ Այդ խոսքերը ամերիկյան տարբերակով դա կար, այդ տիպի խոսքերով չեն, ես մի քիչ դա մոդիֆիկացվեցի, այսպես ասած, ու նորը ստացա, դրանով փորձեցի արդեն սերմանել արդեն մարդկանց մեջ, ու շատ հաճելի է, երբ 12-14 տարեկան երեխաներն են հետաքրքրվում գրքերով։ Եվ այս գրքի վերջին տողերը։ Այդ խոսքերով ուզում եմ ցույց տալ, որ գիրքը վերջացրել եմ։ Վերջի տողերը ընդհանրապես ինչ-որ խորհրդավոր միտք են լինում, որը ես փորձում եմ դրանով կիսել, ոչ միշտ, որ ինքը սյուժեի մասին ինչ-որ բան ասում։ Ազատ ժամանակը նա բաց չի թողնում, կարդում է անգամ ճանապարհին եւ աշխատանքային ընդմիջման ժամին։ Հեղինակներ կան, որ շատ դրամատիկ են գրում, ու դա ինձ շատ դուր է գալիս, այդ գրքից հետո մի ուրիշը սկսել է շատ բարդ է իրոք, բայց գրքեր էլ կան, որ ուղղակի դու կարողանում ես հաջորդին անցնել։ Այս պահին ունեմ 187 նոր գիրք, ու բոլոր գրքերը գնել եմ ագահորեն, այսպես ասած, որովհետեւ ես մեկը գնելուց հետո մյուսն էլ եմ ուզեցել գնեմ, ու դա իրոք կախվածություն է արդեն առաջացրել իմ մոտ, իսկ կարդալը ես միշտ եմ կարդում, զուգահեռ եղել եմ մինչև 4 գիրք ես կարդացել եմ զուգահեռ։ Ես չեմ կտրել ինձ գրքից մի ընթացք, ասենք չկարդամ, ասեմ քննություններս են կամ զբաղված եմ, չկարդամ, ես միշտ կարդացել եմ։ Համլետի գրապահոցում գրեթե բոլոր ժանրերի գիրք կարելի է գտնել, բայց նա ունի սիրելի ժանր եւ գրող։ Նախ ընտրում եմ դրամաներ, մելոդրամաներ, շատ հոգեկան ծանր գրքեր, այսպես ասեմ։ Ես դա սիրում եմ իրոք, մանավանդ որ հեղինակը լավ է գրում։ Սիրելի գիրք ունեմ, դա Զուլեյխանա Գուզելյախինայի գիրքը, որ դուրս դեռ չէր եկել, առաջին հենց նկարից ես իրան սիրեցի, հետո գիրքը, որ արդեն դուրս եկավ, միանգամից գնացի ու սկսեցի կարդալ, այ իր կարդալը կարելի ասել ագահաբար ես կարդացի։ Որպես հեղինակ առանձնացեմ Խալեդ Հոսեյնին։ Խալեդ Հոսեյնը աֆղան գրող, իր 3 գրքերը, 3-ն էլ, 3-րդը հիմա եմ կարդում, մնացած 2-ը կարդացել եմ, հեղինակի մասին շատ դրական կարծիք ունեմ, գրքի շապիկը շատ եմ կարևորում, եւ նկարը, եւ հաստությունը։ Մեր զրույցում Համլետն առաջարկում է գրքեր սկսնակ եւ փորձառու ընթերցասերների համար։ Այսօրվա ընթերցողին ես կբաժանեմ նախ 2 մասի, մարդիկ, ովքեր ընդհանրապես գիրք չեն կարդացել, ուզում են սկսել կարդալ, ու մարդիկ, ով կարդացել են, ուղղակի ուզում են հաջողված գիրք կարդալ հաջորդը, ովքեր ընդհանրապես գիրք չեն կարդացել, խորհուրդ կտամ սկսեն Ջորջ Օրվելի օրինակ Անասնաֆերմազին, շատ փոքրիկ գիրք է, ու շատ արագ գնացող որոշ կետերում նաև զվարճալի կարելի ասել գիրք կարդալ, Դենիել Քիզի Ծաղիկներ էլ ջրնունի համար գիրքը, գիրքը դա մտավոր հետամնաց մարդու մասին է, ում վրա լաբորատոր փորձեր են կատարում, գիրքը ոնց որ օրագրի պես է։ Այն մարդիկ, ովքեր կարդացել են, խորհուրդ եմ տալիս ընթերցողը կարդալ, խորհուրդ եմ տալիս Մայքլ Լիդիսի գրքերը կարդալ, Լրակյաց հիվանդը, Կույսերը, ընդհանրապես նյու մեկ շարքի շատ գրքեր կան, որ իրոք լավն են։ Նարինե Աբգարյանի գրքերն եմ խորհուրդ տալիս, Սիմոնը, Սիմոնին էլ շատ սիրում եմ, Սիմոնի գիրքը, Երկնքից 3 խնձոր ընկավն էլ, ավելի թույլ իհարկե Սիմոնից, բայց էլի լավ գիրք։ Երևի ես կանկասեմ։